Սինանուշ Լազյանն օրերս նշել է ծննդյան տարեդարձը։ Ինչպես ինքն է ասում, 30-րդ տարեդարձից հետո ամեն տարի նշում է հերթական 30-ամյակը։ Թե այս տարին ինչով էր առանձնացել, ինչպես է ստացվել, որ 4 տորթ է ունեցել։ Կորոնավիրուսից բուժվելուց հետո ում է առաջինն այցելել, նա պատմել է Bravo.am-ին և լուսանկարներ տրամադրել։ Մեր տանն էլ ավանդույթ կա կես գիշերին շնորհավորել միմյանց, իսկ այս տարվա տորթս եկել էր Մոսկվայից։ Մինչև համաճարակը որոշել էի տարեդարձս տոնել Մոսկվայում ամուսնուս քրոջ հետ, բայց քանի որ չկարողացանք գնալ, նրանք այսպիսի անակնկալ մատուցեցին, ասել է Պանտանի հանդիսատեսի թատրոնի դերասանուհին։ 4 օր 4 գիշեր տևած տարեդարձին Սիրանուշը 4 տորթի մոմեր է փչել։ Վիրուսն ամբողջությամբ իմ մաշկի վրա զգալուց հետո դուրս է եկել մեկուսացումից և բոլորին տեսնելու հնարավորություն ունեի։ Առաջին օրը նշել եմ եղբորս և մայրիկիս տանը, քանի որ այդ օրը նաև եղբորս տղայի տարեդարձն է։ Իսկ երեկոյան մտերիմ ընկերուհիներս էին հյուր եկել։ Նաև Սամվելն անակնկալ արեց, վերջապես կարողացա տեսակապով խոսել հարազատներիս հետ, ովքեր 10 տարուց ավել է ապրում են Ֆրանսիայում։ Հոր եղբորս առողջական խնդիրների պատճառով նրանց հետ նույնիսկ հեռախոսով չէինք կարողանում խոսել, ինձ համար իսկապես հուզվելու առիթ էր։ Առանձնացրել է ամուսնու նվերը։ Սամվելը գեղեցիկ ապարանջան է նվիրել իմ հորոսկոպի նշանով։ Հուզիչ էր, որովհետև կորոնավիրուսով վարակվելուց հետո պետք է պաշտպանված լինեմ ամբողջությամբ։ Այն ինչ ցանկանում եմ ծննդյանս օրը ստանում եմ Սամվելից։ Իսկ երեխաներս իրենց դրամարկը կոտրել են, ինձ համար մարզվելու պարագաներ էին գնել։ Սիրանուշը տարեդարձը նշել է նաև նոր 3 ընկերների հետ, որոնք կրտսեր դստեր համադասարանցիների ծնողներն են։ Այս տարվա իմ ձեռք բերումներն են, կորցրեցի հարազատ 3 ընկերներից, ինչի համար ցավում եմ, բայց Աստված ինձ այնքան շատ է սիրում, որ նոր ընկերներ նվիրեց։ Այս ընկերության հիմքում ազնվությունն է, մարդիկ ինձ ընդունեցին այնպիսին, ինչպիսին կամ, և սա հասուն տարիքում ձեռք բերած ընկերություն է։ Մեր ընկերությունը կոչվում է Վալս, մեր անվան առաջին տառերով, նաև իմ սիրելի բարի անունն է։ Նրանք ինձ հրավիրել էին շատ գեղեցիկ վայր, որտեղ հիանալի ժամանակ անցկացրեցինք։ Ի դեպ, ընկերներից զտում արեցի այս ընթացքում և հասկացա, որ պետք է ընդունել ինձ այնպիսին, ինչպիսին կամ, պարզ ազնիվ և անկեղծ եզրափակել են։ Դերասանուհին ուրախ է, որ կարողացել է իր տոնական օրն անցկացնել հարազատ մարդկանց հետ։ Շրջապատված էի նրանցով, ովքեր կարանտինից հետո իսկապես ուզում էին տեսնել ինձ, որովհետև կան մարդիկ, հարազատներ, որոնք վիրուսից բուժվելուց հետո նույնիսկ խուսափում են մեզ հետ շփվել։ Մտածում են, հեռախոսով խոսելը կարող է վարակիչ լինել, ինչը շատ ցավալի է։ 14-րդ շարունակ իմ 3 ընկերները իմ սանիկները գրել են ինձ օգնել։ Այս տարվա թագով նշեցի տարեդարձս, և ինչպես Վալսի ընկերներս են ասում, ես իրենց միակ թագակիր ընկերն եմ։ Պարզվում է, Սիրանուշի երազանքները ևս այս տարի փոխվել էին։ Ինչքան հիշում եմ, ինձ պահել եմ մի երազանք՝ վերադառնա հայրս և քույրերիս ու եղբորս հետ փչենք իմ տորթի մոմերը, բայց երբեք չի իրականացավ։ Ամուսնանալուց հետո մտապահում եմ 2 երազանք՝ իմ երեխաները բախտ ունենան տեսնել իրենց պապիկին և ես ունենամ առողջ ընտանիք։ Այս անգամ երազանքս փոխվեց, մաղթանք է դարձել առողջ եղեք և ընդունեք մարդկանց այնպիսին, ինչպիսին կան։ Ոչ ոք ոչ մեկի հանդեպ պարտավորվածություն չունի, նույնիսկ երբեմն հարազատ երեխան։ Ոչ ոքից ոչինչ չեմ պահանջում և չեմ ստիպում, որ իմ կողքին լինեն։ Այս տարի ինձ շրջապատում էին այն մարդիկ, ովքեր իսկապես ցավում էին ինձ համար։